Վերջին մեկ տարվա ընթացքում Լոռու մարզում շուրջ 30 տոկոսով ավելացել է աշխատանք փնտրողների ու գործազուրկների թիվը։ Զբաղվածության վանաձորի տարածքային կենտրոնում 2015 թվականին հաշվառվել է շուրջ 5700 աշխատանք փնտրող, որը 1300-ով ավել է նախորդ տարվա ցուցանիշից։ Գործազուրկների տարիքային սանդղակում առավել մեծ թիվ են կազմում 30-ից 54 տարեկանները։ Աշխատանք փնտրողների գերակշիռ մասը ընդհանուր միջնակարգ ու միջին մասնագիտական կրթություն ունեցողներն են։ Նախորդ տարիների համեմատ զգալիորեն աճել է արհեստագործական ոլորտի գործածուրկների թիվը, որն ըստ զբաղվածության վանաձորի տարածքային կենտրոնի պետար Արաքելյանի պայմանավորված է մարզում շինաշխատանքների ծավալների կտրուկ կրճատմամբ։ Եթե 2015-ը համատենք 14-ի հետ, 14-ը համատենք 13-ի հետ, այս արհեստագործական կրթություն ունեցողների թվի աճը բավականին համահունչ էր և շատ փոքր տոկոսներով էր աճում։ Հիմա այս տարբերությամբ այս թիվը բավականին լուրջ աճ է Ֆրանսիա։ Վանաձորում աշխատանք գտնելու առումով համեմատաբար շահեկան վիճակում են բարձրագույն կրթություն ունեցողները։ Այստեղ, սակայն, այլ խնդիր կա։ Նրանց հիմնականում հաջողվում է աշխատանք գտնել, սակայն ոչ իրենց մասնագիտությամբ։ Վանաձորցի Էդվարդ Գրիգորյանի կարծիքով կարևորն այն չէ, որ որևէ աշխատանք գտնես, այլ այն, որ յուրաքանչյուրը կարողանա իր ունակությունների չափով ներդրում ունենա երկրի զարգացման գործում։ Ամեն մարդ պիտի այս երկրին իր օգտակարությունը օգուտ է բերի իր համապատասխան ընդունակություններով, իր տաղանդով, սա է ճիշտ է, սա է երգիրը։ Իսկ եթե այդ չկա դենց ճարը մեզ այսօր ստեղեկություն դեղ, բան դա սա երգիր չի։ Այսօրվա համալսարանականներից շատերը, սակայն, բուհում սովորելիս էլ վաղը խանութների վաճառասեղանների մոտ հայտնվելու մտավախությունն ունեն։ Եթե մասնագիտությամբ աշխատանք չլինի, արդեն ստիպված ուսանողները վերջացնելուց հետո ոչ իրենց մասնագիտությամբ են աշխատում։ Բարձրագույն ավարտը վերջացնելուց հետո աշխատում է խանութում։ Ինձ թվում է այդքան էլ իմաստ չունի, եթե սովորելուց հետո աշխատել ուրեն այդպիսի պայմաններով։ Իսելով ուսանողի կարծիքը, զբաղվածության կենտրոնի պետը կարևորում է ուսումնական հաստատությունների թողարկած մասնագետների համապատասխանեցումը աշխատաշուկայի պահանջներին, որն այսօր շատ հաճախ հաշվի չի առնվում։ Ում ինչ կկայանա բուհ աշխատաշուկա ուսանող կապը, վանաձորում շատերը դեռ կշարունակեն ապրել հենց այս մտայնությամբ։ Մի մեկը ոչ մի բան չի անցնում, մարդ ունես առաջ կգնա, չունես չես գնա։ Գայանե Սարգսյան, Տիգրան Բարսեղյան, Երկիրն Այսօր, Վանաձոր։